Ողջունում ենք բոլորիդ Տեր Հիսուսի պատվական անունով։ Այս օրերին Երուսեր է, որովհետև Հալովին պիտի տոնվի եւ մարդիկ պատրաստվում են դրան, մանավանդ մայրիկները իրենց զավակների ձեռքը բռնած գնում են խանութ եւ մեր օրերի մեջ շատ մասնագիտացված խանութներ կա Հալովինի եւ այնտեղ լեցուն ապրանքներ կարող եք գտնել գանգեր, ոսկորներ, կմախքներ, արյունոտ ժանիքներ եւ տարբեր տեսակի դիմակներ եւ տարբեր հագուստներ, սարսափազդու դեմքեր եւ այլն։ Մի խոսքով մարդիկ պատրաստվում են նշելու այդ տոնը եւ դպրոցներում քաջալերում են այդ բանը եւ անգամ ծնողներ իրենց երեխաներին են քաջալերում, քանի որ նրանց ուզած հանդերձներն են գնում եւ դրանք բոլորը ներկայացնում են սատանայական պատկերներ, կան նրա ոմանք, որոնք ասենք զուտ սովորական հագուստներ են ընտրում, այնուամենայնիվ նրանք եւս մասնակցում են այս տոնին։ Սերներ այսօր Հելենի քրոջ հետ միասին պիտի խոսենք այդ մասին։ Հելեն քույր, տեսանելի բաների մասին խոսենք։ Հալոուինը մի տոն է, որ ցավոք սրտի այսօր գրեթե համաշխարհային տարածում է գտել։ Բովանդակ աշխարհը գրեթե տոնում են Հալոուինը։ Անկամ Հայաստանում Եվ այո, լսեցին, որ վերջերս էլ Հայաստանն են ներթափանցել այս Հալոուինը։ Ցավում եմ, որ մարդիկ այսքան շուտ կարողանում են որդեգրել, ընդօրինակել այս չարը, վատը, հակառակ նրան, որ կարող ենք մենք ամեն բան վանել, թողնել եւ ապրել այն կյանքը, ինչի համար մենք կանչված ենք իրականում։ Հալոուինի այս օրերը իսկապես որ շատ տքեղ ամիս է, շատ վախազդու ամիս է, չար հոգիների, ինչպես ասում են, ամիս է եւ ամենուրեք կարող ես տեսնել տների առջև, տուների մոտ, փողոցներում, խանութներում, թե ինչպես պատուհաններից, պատերից կախված են տքեղ կմախքներ, կախված են հրեշային դեմքերով չար հոգիներ ներկայացնող ինչ որ կերպարներ, սենյակները, այո, մեծ սարդոստայներ, ծառերի վրա, պատերի անկյունները, դուռերի վրա, սարդերը կախված, տքեղ մի տեսարան է քո աչքիդ առջև բացվում եւ մանավանդ սենյակները տեսնում ես, որ մանավանդ այդ Հալոուինի գիշեր սենյակները մութ եւ այդ մթության մեջ վառվում են մոմեր, սև մոմեր են վառվում կամ դդումները, որ այսօր ինչ մեծ առևտուր է գնում դդումների, այդ մեծ դդումները փորված, փորում են տարբեր այլանդակ դեմքերով եւ նրանց մեջ մոմեր են վառվում։ Շատ տուներ նույնիսկ հատուկ ուշադրություն են դարձնում Հալոուինի օրվան, թե ինչպես զարդարեն, եթե կարելի է զարդարանք համարել դա, ինչպես ձևավորեն Հալոուինի օրվա։ Անշուշտ Հալոուինի զարդարանքներն ինչ են՝ գերեզման, տակաղ, կմախ, մեռած մարդ, արյուն, կտրված ձեռք, կտրված ոտք, սա է, ուրիշ բան չկա, գերեզմանակարեր, սարդոստայներ, ինչպես ասեցինք, մի բան, որ սարսափելի է։ Եվ այնքան բնական են, որ քեզ թվում է, թե իրականում դա կտրված ոտք է, որ այդտեղ ընկած էր։ Եվ այս տեսարանը մարդուն բացի վախ, սարսափ, բացի զարհուրանք, ուրիշ որևէ բան չի ներշնչում։ Եվ խանութներում եղած հագուստները նայում ես այսօր, ներս ես մտնում խանութները, քանի օր առաջ առիթ ունեցա խանութ մտնելու, Michaels խանութը, դրված Հալոուինի այդ տիկնիկներ ասեմ, ինչ ասեմ, սարքված, հարս է սարքված, գլուխը կտրած եւ գլուխը հարսի ձեռքը։ Մոտից որ միամիտ անցա, միանգամից այդ գլուխը աչքերը բացեց եւ սկսեց խոսել։ Ճիշտ արյունոտվա, այնքան վախենալի, այնքան սարսափելի են, որ մեծերն են վախենում, ուր մնաց փոքրիկները։ Բայց այդ ամենը այնքան բնականon ձևով է մտած կյանքի մեջ, որ մարդկանց համար դա շատ սովորական մի բան է։ Այդպես էլ պիտի լինի եւ քանի որ ամեն տարի այս նույն բանը կրկնվում է, ավելի կատարելագործվում է, ուրեմն թող այդպես շարունակվի։ Կալիֆոռնիայում բավականին դդմի դաշտեր կան։ Դդում են ցանում միայն մեկ օրվա համար, որ այդ օրը այդ դդմի վրա, եթե հնարավոր է ամենասարսափազդու դեմքը քանդակել, որից հետո այդ ամենը գնում է աղբանոց։ Եվ սա մեծ բիզնես է Հալոուինը,
$6.9 միլիարդ դոլարի եկամուտ է լինում այդ օրը եւ պետությունը քաջալերում է, ինչու՞ չէ, թաքսեր են վճարում, տուրքեր են տալիս, հետեւաբար թող շարունակվի ամենայն առատությամբ, ինչ էլ որ լինի, կարևոր չէ։ Նախքան այս տոնի հոգեբանական սարսափելի ազդեցության մասին խոսելը, ուզում եմ Հալոուինի պատմականի մասին խոսենք։ Ուրեմն այն հաստատվել է սելտիկների մոտ, նրանք ապրել են ներկայիս Իռլանդիայի տարածքում, 2000 տարուց առաջ արդեն նրանք այս տոն ունեին եւ հոկտեմբերի 31-ին նրանք նշում էին այս տոնը։ Սելտիկները այն կոչում են Սամհային եւ նրանք հավատում են, որ այդ օրը մեռելների հոգիները վերադառնում են երկրի վրա։ Սելտիկները ընդունում են, որ արտերկրյա հոգիների ներկայությունը պիտի հեշտացնի դրուիդների, սրանք սելտիկ քահանաներ էին, մոգեր էին, իրենց գործը պիտի հեշտանա, որտեղ նրանք գուշակություններ էին անում, թե հաջորդ տարի ինչպիսի բերք պիտի ունենան, եւ այդ ոգիները երբ որ գալիս էին, նրանց ներշնչում էին ու հայտնում էին հաջորդ տարվա բերքի մասին։ Եվ սա այս տոնը հիմնականում վերաբերում էր ինչին, այդ պտղաբերությանն էր վերաբերում, նրանք փառաբանություն էին անում դևերին, որ այս տարի նրանք մեծ բերք ստացան եւ իրենց դաշտերը ամեն տեսակի բարիքներով լեցվեցին եւ այլն։ Այդ օրը նշելու համար դրուիդները հսկայական բարձրության կրակ էին վառում, որի շուրջը հավաքվում էին մարդիկ եւ իրենց ունեցած բերքից բերում էին, որպիսի զոհ մատուցանեն եւ ոմանք էլ անասուններ էին բերում եւ ասենք զոհ էին անում ոգիներին։ Տոնակատարության ժամանակ սելտիկները հագնում էին հագուստներ անասունի կաշվից կամ գլխակ էին դնում, որ անասունի գլխից էր պատրաստված եւ սրա նրա, ասենք, բախտը գուշակում էին։ Իրենց ձեռքին անպայման դանակ պիտի լիներ։ Դա խորհրդանիշ էր, որովհետեւ դանակի միջոցով էր, որ նրանք զոհ էին կատարում եւ դա խորհրդանշում էր, որ այդ դանակով արյուն պիտի թափվի։ Քրիստոսից առաջ 43 թվականին հռոմեացիները գրավեցին սելտիկների երկիրը։ 400 տարի նրանք այնտեղ մնացին եւ իրենք էլ իրենց տոները, հեթանոսական տոները բերեցին ու սելտիկների տոների հետ խառնեցին։ Եվ գիտես, շատ կարելի ասել հաջող մի խառնուրդ եղավ, երկուսն էլ հեթանոսներ էին, երկուսն էլ անուղակի ձևով պաշտում էին միևնույն Չաստվածին, այլ կերպ ասած սատանային։ Հետևաբար այդ խառնուրդը շատ լավ աշխատեց եւ նրանք պաշտում էին տարբեր անուններով Չաստվածներին, օրինակ Աստարովտ, Իշտար, Ստար, հայերի մոտ դա աստղիկն էր։ Այո։ 7-րդ դարում Բոնիֆես 4-րդ Հռոմի պապը որոշեց, որ Սուրբերի օրը, քրիստոնյա մարտիրոսների օրը նշվի նոյեմբերի 1-ին։ Նա կարծում էր, որ այդ բանը անելով պիտի կարողանա դեմ դնել այս Հալոուինի տոնակատարությանը։ Սակայն այդ տոնակատարությունը մինչև այսօր մնում է։ Սելտիկները հավատում էին reincarnation-ին, այսինքն վերամանավորման։ Մարմինը տարբեր դարաշրջանների ժամանակ մեկ մարմնից մտնում է ուրիշ մարմնի մեջ եւ այսպես հոգին, այո։ Եվ այսպես այն թևածում է, այն նորից վերադառնում է ուրիշ մի մարմնի մեջ եւ շարունակական այսպես։ Դրուիդները հիմնական գործը նրանք էին անում։ Տներից տուն պատտում էին եւ պահանջում են, որպիսի իրենց նվերներ, բարիքներ տան, այլապես նրանք պիտի, ասենք, անիծեին նրանց։ Եվ հենց այստեղից է գալիս trick or treat-ը։ Կխնդրեմ այդ մասին դու խոսես, Հելեն քույր։ Trick or treat այս բառը, որ հիմա այսչափ գործածում են նույնիսկ փոքր երեխաներն անհամբեր սպասում են
Հալոյինի գիշերը գա, որ դռնեդուր գնալով trick or treat ասեն։ Trick բառը նշանակում է խաբել մարդկանց։ Իսկ treat նշանակում է տալ ինձ ուտելիք, որևէ բան, նվեր, պահանջել։ Okay, այսինքն մի խոսքով կամ ինձ որևէ բան տուր, կամ ես քո դեմ նենգությամբ եւ խաբեությամբ կարող եմ ելնեմ։ Տեսնում եք, եւ այսպես այս բառը մինչեւ այսօր տարածվում է եւ Հալոյինի ձևով մեր նշանաբանը դարձած է։ Եթե ասում ես Հալոյին, արդեն անմիջապես ուղեղիդ մեջ է որ trick or treat, երեխաները պիտի լինեն։ Եվ փոքրիկ երեխաները այդ փոքրիկ երեխաները իրենց այդ թոթովախոս լեզվով ինչպես են դռնեդուր գնում, ծնողները, ձերքները բռնած երեխաներին տանում են տնից տուն, գիշերվա այդ ուշ ժամին այդ մթության մեջ, որ ամեն տեսակ սարսափ կա, ամեն տեսակ վտանգներ կան, երեխաները դռնեդուր են գնում եւ դուրը բացում ես, որ նայում ես, ինչ անուշիկ երեխա, բայց երեսիդ է նայում, որ trick or treat։ Եվ այդ խաբեություն, այդ նենգություն բառը հիմակվանից այդ երեխայի բերանից է դուրս գալիս։ Լավ, Հելենքույր, ես ընդդիմախոսների կողմից եմ խոսում։ Ինչ վատ բան կա դրա մեջ։ Երեխաները զվարճանում են, ծնողները ժամանակ են հատկացնում։ Այո, մարդիկ այդպես են ասում, բայց նայենք, ինչ է այս տոնի նպատակը, տոնն ինչ է, տոնը մի տոն է, որտեղ կան վախեցնող բաներ, որտեղ կան դիակներ, մեռելներ, վախենալիք եւ մարդիկ իրենց խաբում են, որ սա մի տոն է պարզապես ես երեխայիս այսպես չեմ հագցնում, այնպես չեմ հագցնում, պարզ հագուստներ եմ հագցնում, շատեր կան երեխաներին հրեշտակի հագուստներ են հագցնում, որ մտածելով նայ վատ բան չկա սրա մեջ, ես չեմ նմանվում դրանց, կամ հագցնում են այս կամ այն հեքիաթի հերոսների հագուստները, Cinderella, Snow White, Sleeping Beauty եւ այլն եւ այլն։ Գիտես, ձևով նրանք խաբված են, կարծես կրկնակի խաբված մարդիկ լինեն։ Արդեն մեկ անգամ սատանայի կողմից խաբված են, երկրորդ անգամն էլ իրենց են խաբում։ Բայց իրականում նրանք մասնակցում են մի տոնի, որ այդ տոնը տոնվում է միայն սատանայի համար, չար հոգիների համար, դիվային աշխարհի համար։ Եթե դու մաս ես կազմում, հիմա հրեշտակի շոր ես հագած, Cinderella-ի շոր ես, նշանակություն չունի։ Դու մասնակցում ես այդ օրվան, եւ այդ օրը շատ վատ ազդեցություն կարող է ունենալ երեխայի վրա։ Նրանք որչափ երեխաներ այսօր վախեցած են այդ տոներին։ Լսում ես հանկարծ ինչպես երեխաները ճճում են, երբ իրենց դեմ ելնում են այլանդակ դեմքով, կերպարանքով մարդիկ։ Միայն հագնելը, միայն trick or treat ասելը չէ։ Եթե այսքանը գիտակցենք մենք ծնողներս եւ ծնողներ, որոնք սիրում են եւ սխալ բան չեն տեսնում դրա մեջ, պետք է իմանան, որ ինչ կարիք կա ես այսպիսի տոնի, եթե կարելի է տոն ասել, ես մասնակցեմ, դեռ հերիք չէ իմ երեխայիս էլ տանեմ։ Եթե շոր հագնելով, այդ հագուստը հագնելով ես դու որոշում ինչ է, խաբվել են սատանան, գիտես սատանան էլ լուսապայծառ հրեշտակի կերպարանքով երևում է մարդկանց։ Չէ որ շատերը տեղյակ չեն, թե սրա արմատները որտեղից է գալիս եւ նախքան այդ օրը հասնելը ինչեր է կատարվում, այդ մասին քիչ հետո։ Հիմա կուզեի շարունակեի պատմականի մասին եւս մի քանի բաներ։ Ուրեմն Իռլանդիան եւ Անգլիան բավականին փորձառություն ունեն Հալոյինի հարյուրավոր տարիներ իրենց մոտ նշվել է։ Սակայն Միացյալ Նահանգներ այն ներմուծվեց 19-րդ դարի սկզբին, երբ որ էմիգրանտները հենց Իռլանդիայից, Անգլիայից, Ֆրանսիայի հյուսիսից եկան եւ իրենց հետ բերեցին այդ սովորությունները, իրենց տոները, այն ժամանակ այն զորավոր չէր, որովհետեւ այս երկրում տիրապետում էր քրիստոնեությունը։ Չէ՞ որ այս երկիրը քրիստոնեական հիմքերի վրա հաստատվեց։ 1846 թվականին Իռլանդիայում սով առաջացավ եւ սարսափելի էր այդ սովը, 100 հազարավորներ ուղևորվեցին դեպի Միացյալ Նահանգներ։ Եվ նրանք երբ որ եկան, բավականին նրանց թիվը մեծ էր եւ կարողացան ինչ որ ձևով Հալոյինը հաստատել Միացյալ Նահանգներում։ Մինչև 1920-ական թվականները այդ տոնը կոչվում էր կրոնական տոն, բայց որպիսի հասարակության մեջ մտնի, հայտարարեցին, որ սա կրոնական չէ այս տոնը։ Եվ տարի վրա ավելի զարգացավ, վերջին 50 տարվա մեջ այն դարձավ արդեն հասարակության համար անբաժանելի մի բան, ամեն տարի հոկտեմբերի 31-ին Հալոյինի տոնը պիտի նշվի եւ անգամ միտում կա, որպիսի
այն ավելի վեր դասվի, քան Քրիսմասը, որ այս երկրի մեջ ամենահիմնական տոնն է եւ նաեւ Քրիստոսի հարության տոնը։ Եվ հոկտեմբեր ամիսը սկսած արդեն ամենուրեք պատրաստվում են Հալոուինին, այդ մեկ գիշերվա համար, մի ամբողջ ամիս։ Սրանից տարիներ առաջ, գրեթե 6-7 տարի առաջ առիթ ունեցա հայ երիտասարդի հետ 6 ամիսներ իրեն հետ զբաղվելու, որ այս հայ երիտասարդ ասելով այն ժամանակ 15-16 տարեկան տղա էր ինքը, մոտիկից իրեն հետ խոսելու, երբ որ այդ տղան ինքը սատանայապաշտ էր եւ միասեռական էր եւ անշուշտ դրագի մեջ էր, դրագադիկտ էր ինքը, թմրամոլեր ինքը, ուրեմն երբ որ Հալոուինի մասին այս տղայի հետ սկսեցինք խոսել, Հալոուինի օրերը մոտեցած էին, այնպիսի բաներ ինձ պատմեց, որ չգիտեիր չէի կարողանում ես այդ ամենը իրական զգալ, որ իսկապես այսպիսի բաներ են անում։ Ուրեմն երիտասարդ նայեք ինչեր էր պատմում։ Հալոուինի ամիսը ինքը որպես սատանայապաշտ եւ այդտեղ էլ պաշտոն ուներ, Black Widow, չգիտեմ թե դա ինչ պաշտոն է։ Ուրեմն պատմում է, որ ինչպես ամբողջ հոկտեմբեր ամիսը սատանայապաշտները ինչ մեծ շուքով, ինչ ուրախությամբ պատրաստվում են Հալոուինի օրվա համար, ինչ անեծքներ, ինչ չգիտես, ուրեմն նրանց անեծքները ամենը գրվում եւ պահվում են եւ հավատում են, որ այդ օրը բացելով այդ անեծքները ուրեմն նախորդ գրում պահում են, բացելով այդ անեծքները իրականություն պետք է դառնա եւ նրանք շատ մեծ զոհեր անելով Հալոուինի օրը տոնում են, որովհետեւ պաշտում երկրպագում են իրենց Աստվածը, այս աշխարհի Աստվածը։ Իդեպ վերջին 13 օրը հոկտեմբերի 18-ից մինչև 31-ը, այո, յուրահատուկ օրեր են նրանց համար, կարելի ասել 24 ժամ այդ սատանապաշտները պաշտամունքի մեջ են։ Ճիշտ, այդ մասին պիտի ասեի, այո։ Այն ամեն ինչ, որ մենք տեսնում ենք, ուղղակի միայն արտաքին մի երևույթ է, ծխածածկույթ, smoke screen մի բան է։ Մեր տեսածը ոչինչ է, բայց իրականության մեջ ինչ է կատարվում, իրականության մեջ ինչպիսի պաշտամունքներ են տեղի ունենում, արյուն խմել, անասուններ զոհել, անգամ երեխաների զոհաբերություն են կատարում եւ դա, ասենք, կատարվում է կամովի։ Մեկը իրենց մեջ գտնվող ցանկանում է, որ իր փոքր երեխային իրենց տիրոջը սատանային նվիրեն, հավատալով, որ փոխարենը մյուս կյանքի մեջ իրենց բարձր պաշտոն պիտի տրվի։ Այո, ոչ թե միայն իրենց երեխաները, պատմում է տղան, որ նույնիսկ ուրիշի փոքր երեխաներ են իրենք գողանում եւ այդ երեխաներին են կենթանի զոհ մատուցում Աստծուն եւ իրենց Աստծուն անշուշտ եւ իրենց զոհերի մյուս տեսակը մանավանդ այդ վերջին 13 օրերը, որ ասացիր, մեծ պաշտամունք, մեծ անեծքներ, մեծ զոհաբերություններ, ինչեր են զոհում նրանք, հետաքրքիր էր ինձ համար։ Մենք զոհել գիտենք, որ գառնուկ են զոհում, մինչև հիմա թեև պետքությունը չկա, ուրեմն զոհում են առնետներ, դաշտային մկներ, շներ, կատուններ եւ այսպես դրանց ամեն մեկի արյունը թափելով նրանք նախ այդ արյունը իրենց վրա են քսում եւ այսպես զզվելի բաներ, որ սատանայապաշտները պատրաստվում են այսպես մեծ նվիրվածությամբ Հալոուինի օրվան եւ գիտենք Հալոուինի օրերին այդ դիմակների տակ, այդ այլանդակ դիմակների եւ հագուստների տակ որքան սպանություններ է կատարվում։ Այդ օրը նյուզը արդեն լուրերը, թերթերը, հերոստացույցը, երբ որ միացնում ենք, տեսնում ենք որչափ սպանություններ են կատարվել։ Առիթից օգտվելով, եթե մեկը մեկի դեմ որևէ ոխ ունի, հարց ունի, այդ գիշերը միակ առիթն է արդեն խավար է, խավարի գործը գործելու համար, այդ դիմակի տակ մեկը չի հասկանում, թե ով, ինչի համար, որտեղ եւ այսպես եւ շատ գողություններ են լինում, ահա տոն, որ մարդիկ անհամբեր սպասում են, սրան են սպասում, մի տոն, որի մեջ կա վախ, մի տոն, որի մեջ կա սարսափ, գողություն, սպանություն, արյուն, գերեզման, տակա, սա ինչ տոն է։ Ես հիշում եմ մի նախկին սատանապաշտ պատմածը, ուրեմն իրենց մեջ մի քանի տարի գտնվել է եւ ասում է, որ սկզբում միշտ տեսնում է, որ անասուն են զոհում
եւ այդ արյունը հավաքում էին, հետագայում պիտի խմեն եւ այլն, տարբեր բաների համար գործածում էին, բայց մի օր տեսա երեխայի ձեռքեր, այսինքն երեխայի զոհը կատարված էր եւ իրենք ասել են այս ազնվորությանը, որ եթե դու պատրաստ լինես զոհ լինելու, քեզ մյուս կյանքում սքանչելի բաներ են սպասում։ Դու շատ մեծ պաշտոնի պիտի լինես եւ երբ որ reincarnation-ը վերամամնավորումը լինի, այս երկրի վրա գալով դու բարձր պաշտոնի սատանապաշտ պիտի լինես։ Բայց պատմում է, որ Աստծո շնորհքով միայն Քրիստոսն էր, որ իրեն փրկեց եւ ինքը նրանց միջից դուրս գալով հիմա հասկանում է, թե որտեղից է դուս եկել, ուղղակի դժոխային մի վիճակից եւ իր սրտի աղոթքը սա էր, որ Աստված ողորմի այնտեղ գտնվողներին, որոնք չեն հասկանում, թե ում են պաշտում եւ ուր են գնում։ Այո, եւ այս տեսակ տոնի համար մարդիկ որչափ դրամներ, աշխատանքը քրտինքով գնան աշխատեն, չարչարանքով աշխատես, բերես եւ դրամդ ինչի պատնես, ինչ տեսակ հագուստներ առնես։ Խանութները նայում ես, հագուստներ կան դրված, օրինակ հագուստի անունն է Devil's Desire, այսինքն սատանայի թափակը, եւ դու այս հագուստը պիտի առնես ու քո զավակին հագցնես։ Անշուշտ նրանք երբեք չպիտի ետ կենան այդ բաներից, որովհետև սատանան իրենց խաբել է ասելու, ինչ սատանա, ինչ բան, ով տեսավ, բայց փաստը, որ երկրի վրա սատանապաշտներ կան, եւ նրանք վկայում են, որ իրենք պաշտում են մեկին։ Օրինակի համար Անգլիայում կես միլիոն գրանցված սատանապաշտներ կան, վիճեր, կախարդներ, եւ սրանք տարբեր աշճաններ ունեն։ Միացյալ Նահանգներում 250,000 գրանցված սատանապաշտներ կան եւ որքան կան, որ գրանցված չեն եւ նրանք ովքեր որ այդ պաշտամունքի մեջ են, բայց իրենք գաղտնի ձևով են այդ բան անում, այսինքն գրանցում չունեն որպես սատանապաշտներ։ Եվ ցավոք սրտի մեր հայերից էլ, մեր հայ երիտասարդներից էլ կան սատանայապաշտների մեջ, հայ աղջիկներ եւ երիտասարդ տղաներ։ Շատ ցավալի է, այս խոսքերը հիմա որ մենք խոսում ենք, թերևս ոմանց օգնի, որպեսզի այդ վիճակից դուրս գան, որովհետեւ իրենք չեն հասկանում, թե ուր են գնում, սա ուղղակի իրենց ստանում է դեպի դժոխք, սատանային հետևող անշուշտ պիտի գնա այնտեղ, որտեղ որ սատանան պիտի գնա։ Այո։ Ուրեմն սա կրոն է New Age, Neo-Paganism, ոգե հարցություն, մեռելների հետ հարաբերության մեջ մտնել։ Անշուշտ իրենց խափում են ասելով, որ քո սիրեցյալդ, որ մահացել է, դու նրա հետ ես շփվում, սակայն դևը նրա փոխարեն խոսում է, եւ քանի որ սատանան բավականին տեղեկություններ ունի ամեն մեկիցս, եւ նաեւ նրանցից ովքեր որ մեռան գնացին, հետեւաբար կարող են նրանց ձայնով, նրանց յուրահատուկ, ասենք, բնավորության գծերով ներկայանալ նրանց։ Այո, եւ լսողը կհամոզվի, որ իրապես իր սիրելի մեկ անձնավորությունը, որ ասենք տարիներ առաջ մեռած էր, հիմա նրա հետ հարաբերվում է։ Սակայն մենք գիտենք եւ դա Աստված է բացահայտում այդ ճշմարտությունը, որ մարդուն սահմանված է մեկ անգամ մեռնել, որից հետո դատաստան է, որից հետո ովքեր որտեղ որ գնացին վերջացավ, այլևս նրանց հետ որևէ հարաբերություն հնարավոր չէ, նրանց հետ գալ հնարավոր չէ։ Ուրեմն սա սատանայական մեկ խաբեություն է։ Ինչի ենք այս ամենը խոսում սիրելներ, որպեսզի դուք իմանաք այս տոնի բուն էությունը։ Այն սատանայի հիմնած մի բանն է եւ նպատակն է մարդկանց խաբել, որքան հնարավոր է շատերին խաբել։ Եվ այդ բանի մեջ կարծես թե նա հաջողում է այսօր հասարակությունը տրամադրված է այն բանի, որ սրա մեջ ոչ մի վատ բան չկա, եկեք տոնակատարենք, այդ օրը նաև կարող ենք խնջույք կազմակերպել, ինչու՞ չէ։ Կամ կարող ենք եկեղեցական հագուստներով են դուրս գալիս իրենք իրենց խաբելով։ Գիտես, շատ անգամ երբ որ մարդկանց հետ խոսում ես Հալոուինի մասին, նրանք առաջին իսկ trick or treat բառից չեն վախենում երեխային սովորեցնելու, բայց երբ որ իրենց ասում ես Աստված քեզ օրհնի, անմիջապես քեզանից հեռու են մնում, չեն ուզում այդ բառը լսեն։
Եվ երբ որ ջանում ես, որ իրենց հասկացնես, բացատրես, որ ինչ է իրականում այս տոնը, հիմա էլ վստահ եմ այս հաղորդումից շատեր պիտի նորեն նույն բանն ասեն, որ դուք էլ հավատացյալներդ ինչքան ծայրահեղական եք, ինչքան բաների եք գնում, ինչերի հետևից եք ընկնում, ինչ սատանա, ինչ բան, բայց իրականում թե դա ինչ ազդեցություն է թողնում, ինչ հետևանք է թողնում, ինչպես է այսօր երեխաների մտքերը պղտորված, ինչպես է նրանց հոգեկանը տակն ու վրա եղած, գիշերները քնած ժամանակ նույնիսկ նրանք ինչ սարսափելի երազներից են արթնանում, այսօր նայեք Հալոուինի ամիս է, բացի այն, որ ամենուրեք կախված են այդ այլանդակությունները, այդ հագուստները, այդ դագաղ գերեզմանները, նայեք այսօրվա կինոյի աշխարհը, մուվիները, սարսափելի ֆիլմեր են ցույց տալիս, որ չես դիմանում եւ այսօր երեխան նստած նայում է այդ ֆիլմը, ծնողը կամ կողքին է նստում գնում գալիս եւ չի ասում տղաս աղջիկս ինչ է նայածդ սա Միայն թե թող զբաղվի կարծում են թե դա տանը մնա եւ դա բավարար է Կարծում են թե դա պարզապես ֆիլմ է, բայց այդ ֆիլմով, այդ հեռուստատեսության միջոցով ինչպիսի ներգործություն եւ ազդեցություն ունի այդ չար հոգին երեխայի վրա, նրա մտավոր, հոգեվոր, նույնիսկ ֆիզիկականի վրա միայն Աստված գիտի։ Դիվական ազդեցությունը կա շատ ոլորտների մեջ։ Օրինակ, այսօր երիտասարդությունը տարված է hard rock-ով, Metallica, այսպես կոչված, եւ այնքան են այդ դիվական ազդեցությունների տակ ընկնում, միջև էքստազների մեջ են հասնում եւ hard rock-ի այդ հանրահայտ երաժիշտները բոլորն է սատանապաշտներ են։ So let's do it. This song is called Waste Blues. I thought the rise up and we're down to clear the stone of leaves. I wander out where you can't see. Inside my shell, I wait and breathe. I felt the air rise up in me. Kneel down to clear the stone of leaves. I wander out where you can't see. Inside my shell, I wait and breathe. Come on, I love it about time. The night is bright out this time. Everything is sweet and it's fast for me. My eyes are red and go. The air is standing straight up. Isn't that the way I picture me? I can't control my shape. How the hell did I get here? Something about this is very right. I guess I live out loud. I wish I didn't like this. Is it a dream or remember right? I felt the air rise up in me. Kneel down and clear the stone of leaves. I wander out where you can see. Inside my shell, I wait and bleed. Get out of my ear, 'cause I don't need this. Wait, this and I say this. But I'm a victim and you're reincarnated. I am sin by just making my mind up and taking your breath away. I felt the air rise up in me. Kneel down and clear the stone of leaves. I wander out where you can see. Inside my shell, I wait and bleed. I felt the air rise up in me. Kneel down and clear the stone of leaves. I wander out where you can see. Inside my shell, I wait and bleed. Goodbye. You haven't learned a thing. I haven't seen a thing. The blood was in my bones. The pain was now in mine. You haven't learned a thing. I haven't seen a thing. The blood was in my bones. The pain was now in mine. I felt the air rise up in me. Kneel down and clear the stone of leaves. I wander out where you can't see. Inside my shell, I wait and bleed. I felt the air rise up in me. Kneel down and clear the stone of leaves. I wander out where you can't see. Inside my shell, I wait and bleed. And I wait for you. Ես մեկի օրինակը բերեմ Marilyn Manson
դիվահարը, այս սատանայով լեցուն անձնավորությունը, որ իր առաջի անունը վերցրել է Մերլին Մոնրոյից, իսկ վերջին անունը, այսինքն ազգանունը վերցրել է Չարլզ Մենսոնից, այդ մարդասպանից, որ ցմահ բանտարկված է, եւ նրա երգի նյութը հետեւյալն է kill your parents, kill yourself, սպանի ծնողներից, սպանի ինքդ քեզ, եւ դեպքեր պատահեցին, որ երիտասարդներ այդ բանը գործադրության մեջ դրեցին։ Այդ երգի երաժշտության ազդեցության տակ։ Այո, եւ իրեն որևէ ձևով չմեղադրեցին, որովհետեւ ասաց դա իմ մեսիջն է, ով ինչպես որ կվերցնի, ես չեմ ասում, որ գործնականորեն դուք ի գործ դրեք այդ բանը։ Սա իմ երգն է եւ ինչպես ես կուզեմ, այնպես էլ կարող եմ ուրեմն ներկայացնել։ Անկամ այս դիվահարը որպես ծաղրանք ինքը իրեն խաչի վրա խաչեց, ցույց տալու համար, որ 2000 տարի առաջ մեկը որ մեռավ, ես էլ այսպես կարող եմ մեռնել, եւ նա ծաղրում էր, նա ծիծաղում էր, բայց ինչպես ասում են, ծիծաղում է նա, ով վերջում է ծիծաղում։ Կուզեի խոսեի նաեւ Անտոն Լավեի մասին, թեև ինքը արժանի չէ, որ իր մասին խոսվի, բայց այն առումով, որ մեկ այլ դիվահար գրել է գիրք, սատանապաշտների գիրքը, Անտոն Լավեի, եւ դրա մեջ սատանայի ամբողջ ծրագիրն է գրված, եւ մենք գիտենք այդ թիվը 666, որ սատանային է վերագրված, այդ թվի գովաբանությունն է այնտեղ կատարվում, եւ ինքը նրա մեջ նշում է, որ պիտի գա մեկը, եւ մենք գիտենք դա ով է, հակաքրիստոսը պիտի գա եւ մարդկությանը պիտի ստիպի, որպեսզի այդ թիվը կրեն, պայմաններից ստիպված նրանք պիտի այդ թիվը վերցնեն իրենց վրա, եւ այսօր իրապես սատանան կյանքի շատ ոլորտներում տիրապետում է եւ նրա առաջին մեծագույն թիրախը երիտասարդությունն է։ Ինչու է այսօր երիտասարդությունը այդչափ մեղքի մեջ թաղված, որովհետև նա կարողանում է իր գաղափարները գործադրել եւ այսօրվա secular այս իշխանությունները, համաշխարհային իշխանությունները, մանավանդ Եվրոպան, ամեն բան կարելի է, ամեն բան թույլատրելի է, սրտից ու մտքիցդ բխած ամեն բան կարող ես գործադրության մեջ դնել, ինչու չանես։ Դեմոկրատիա է, ազատություն է։ Հելեն մի քիչ խոսենք հոգեբանական ազդեցության մասին։ Այն ինչ որ տեսանելի է, քիչ թե շատ բացատրություն տվեցինք, հոգեբանորեն ինչպիսի ազդեցություն է գործում այս տոնը, մանավանդ այդ երեխաների վրա։ Տեսածը արդեն երեխայի մտքի մեջ տպավորվում է։ Տեսածը արդեն երեխայի ուղեղի մեջ այն ինչ որ տեսնում է, տպավորվում է, տեսնելուց հետո երբ որ իրենք սկսում են շարունակել զբաղվել մուվիները կամ այսօրվա գեյմերը, խաղերը, որ երեխաների համար կա, որ երեխաները խաղում են իրենցից անկախ, իրենք այդ հատկություններն են ձեռք բերում։ Օրինակի համար Spider-Man, այս խաղը, մուվին, որ կա երեխաների համար, որ շատ էլ սիրում են փոքր տարիքի երեխաները, նայում ես, որ հանկարծ երեխան սկսում է այդ Spider-Man-ի նման թռնել, նրա ձևերն անել, նրա վարքերն անել, կամ սիրում է որ սպանի, կամ սիրում է մեկին նեղացնի, չարություն անի, վատը տա, զգում ես որ այս ամենը բացասական ձևով ազդում են երեխայի վրա եւ երեխան սկսում է փոխվել իրենից իր կամքից անկախ, որովհետեւ նրա ուղեղի մեջ գիշեր ցերեկ դրանք են դառնում, ինչ որ տեսավ, ինչ որ խաղաց, ինչ որ եւ ինչ հիվանդությունների պատճառ։ Հիմա փոքր տարիքում Spider-Man-ն է, հետո գալիս է Harry Potter այս մուվին, նրա նման մուվիներ, արյուններ, կամած երեխան տարիքը առնելով արդեն հիմքը արդեն խախտված է երեխայինը, չար սատանայական այդպիսի բաների վրա, մեծանալով արդեն երեխան ինչ է դուրս գալիս, զգում ես որ լրիվ իրենք հոգեկան խանգարում, հոգեկան հիվանդներ են ելնում։ Շատ անգամ ասում են, լսում եմ,
Դու չես տեսնում այս սրանք, որ այստեղ կանգնած են, ինձ կանչում են, ինձ հետ խոսում են, նայում ես դու ոչ մեկին չես տեսնում։ Տեսնում ես, որ ժամանակին այս ամեն եղածը ինչպես է ազդում երեխաների վրա եւ նրանց ինչ աշճանի միջև հոգեկան խանգարում, հոգեկան հիվանդության է հասցնում, որ նրանց բժշկություն, փրկություն չկա։ Եթե այսօր ցանկացած մի ծնողի հարցնենք, ասելով, որ ինչպիսին կուզես, որ երեխատ մեծանա, պիտի ասեն, որ բարին ընտրող, գեղեցիկը գնահատող, լսող, հնազանդ եւ ծնողների, ասենք, խորհուրդներին հետևող եւ այլն։ Շատ լավ է, հոյակապ է, ամեն ծնողի փափագ է։ Սակայն երբ որ թույլատրում են իրենց երեխաներին այսպիսի տոների մասնակցել եւ տեսնել այդ ամենը եւ դրա մեջ իրենց մասնակցությունը բերել, նրանց մեջ սա խոր արմատ է գցում։ Հետևաբար նրանց ընտրությունը ինչը պիտի լինի, վատը, չարը, կռիվը եւ արյունոտ բաները իրենց համար սովորական պիտի դառնա։ Որքան դեպքեր եղավ TV-ով լսեցինք, որ փոքր երեխաները 12-9 տարեկան սպանել են իրենց ծնողներին, սպանել են քնած տեղն իրենց քույրերին, իրենց քույրիկներին, փոքր քույրիկներին։ Ինչից են եկել դրանք։ Երեխան մարդասպան չծնվեց, որ մարդը դրանք ամենը ազդելով երեխայի վրա, տեսնելով այդ ֆիլմերը, ինքն էլ իրենից անկախ արդեն իր ուղեղը կառավարվում է այդ չար հոգիների միջոցով եւ ինքը անկիտակցաբար նրանց ստիպմամբ, նրանց մղմամբ իր տեսածը ինքը սկսում է գործադրել իր կյանքի մեջ։ Նայում ես գիշերը քնած են ծնողները կամ քույրը, երեխան ելնում եւ սպանում է։ Արյունոտ, նույն վարքերն է անում, ինչ որ տեսել էր այդ ֆիլմի մեջ։ Մի քանի տարի առաջ կարդացի եւ մամուլի մեջ բավական հոդվածներ եղան այն մասին, որ Կանադայում 2-6 տարեկան երեխաներ մետաղյա ձողերով 3 տարեկան մի երեխայի սպանել են։ Այնքան էին այդ երեխային խփել, որ արյան մի լճակ էր առաջացել։ Եվ հոգեբաններ են եկել եւ քննում են, ասում են ուղղակի անկարելի է պատկերացնել, թե այս երեխաների մեջ ինչպիսի չարի ներգործություն է եղել, որ այս բանը նրանք գործադրեցին։ Այո։ Շատ սարսափելի մի տեսարան էր ստեղծված, անգամ մեծերը բավականին մեծ հոգեբանական վնաս էին կրել դրանից։ Այս Օմեն ֆիլմը որ կա, չգիտեմ տեսել եք թե չէ, Օմեն 1, Օմեն 2, այս ֆիլմը գիտեք ինչքան երեխաների մղեց այդ նույն կեղտի, այդ ֆիլմի մեջ ցույց է տալի, որ տղան իր հորը սպանում է, իր մորը սպանում է եւ ինչքան այս ֆիլմը բացասական ձևով ազդեց իր տարիքին, ինչ այդ տարիքին, որ տղան կա ֆիլմի մեջ, այդ տարիքի երեխաների եւ ինչ կլանված են նայում նրանք, այդ ուշադրությամբ, կարծես վերացած են աշխարհից երեխաները, ինչ ուշադրությամբ եւ այդ ուշադրությունը սատանան կարողանում է նրանց այնքան գրավել, որ եթե կանչում ես էլ չի լսում երեխան, այնքան տարված է եւ իր գործ անում ներշնչելով նրանց, ազդելով նրանց, երեխան արդեն կրկնօրինակում է այն ինչ որ տեսավ իր այդ տեսած ֆիլմից կամ խաղերից։ Երիտասարդների մեջ շատ ընդունված է հոգի կանչելը։ Այո։ Հավաքվում են եւ կանչում են եւ գալիս է։ Փորձեք կանչեք եւ պիտի գա եւ իրենց թվում է, որ դա լավ մի մեկն է, որ իրենց պիտի ասի, թե իրենց ապագա, ասենք, ամուսինով պիտի լինի կամ ապագային ինչ իր կյանքի մեջ ինչ դեպքեր պիտի տեղի ունենան եւ այսպես խաբվում են, բայց մենք գիտենք, որ այդ չար ոգիները, այդ դևերը լեցուն են այս օդի մթնոլորտի մեջ, որ մենք չենք տեսնում։ Ինչպես ենք այն իմանում, մեզ բացահայտում է Աստված այդ ամենը։ Այո։ Հելեն քույր, ինչ լուծում պիտի առաջարկենք մեր հեռուստադիտողներին, ինչ անեն։ Լուծումը մեկն է, միայն Աստված կարող է փրկել, փրկությունը Աստծով է։ Հիմա եթե այսօր այդ ծնողները, որ պատրաստվում են ամսի 31-ին իրենց պստիկների ձեռքը բռնած trick or treat-ի գնալու, եթե այդ ծնողը
շաբաթը մեկ օր իր այդ երեխայի ձեռքը բռնած կիրակնորյա դպրոցներ տանի, եթե եկեղեցի տանի, եթե իր երեխային վարժեցնի Աստծո խոսքին եւ Քրիստոսի սիրոն, նոր պիտի կտեսնեն տարբերությունը։ Միայն Աստված, Աստծո խոսքը, Քրիստոս կարող է կյանքեր փոխել։ Եթե ոչ, այս ամենին սատանայի կատակ բան է սատանայի հետ ելնելը, կատակ բան է նրա դեմ պատել, գործ ունենալը։ Ոչ, այդպես հեշտությամբ կյանքի գնով են մարդիկ վճարում այդ ամենը, բայց կա մեկը, որ շատ ավելի զորավոր է, քան սատանան, մեր Տեր Հիսուս Քրիստոսը, Աստծո կենդանի խոսքը, որ այսօր որքան վկայություններ կան, մարդիկ ինչպես քիչ առաջ օրինակը բերեցիր, մարդիկ երբ որ գտել են Քրիստոսը, ճանաչել են Քրիստոսը եւ միայն Քրիստոսի արյունը եւ Աստծո խոսքի զորություն է ունեցած այդ սատանայի զորությունը մեջտեղից ստանել այս մարդկանց։ Միայն ավետարանը, Աստված մարդուն ստեղծեց իր կերպարանքով, իր պատկերով եւ ուրախացավ այդ ստեղծագործության վրա, բայց այսօր մարդ արարած, Աստծո ձեռագործն ես դու, Աստծո պատկերով ստեղծված գեղեցկությունը, ինչի համար դու փորձում ես ծածկել այդ տգեղ այլանդակ դիմակների տակ։ Ափսոս է, որ մարդ ես ծնված։ Այո, ափսոս է, իսկապես ափսոս է։ Աստված դատապարտում է այն ինչ որ սատանայի հետ կապված է, ոգեհարցությունը, որ այսօր շատ տարածված է, նաև ամեն տեսակ բախտագուշակներ, որոնք վխտում են, ամեն անկյուններում տեղեր ունեն բացած եւ մարդիկ պիտի գնան, որպեսզի այդ ոգեհարցը, այդ գուշակողը նրան ասի, թե ապագային ինչ պիտի կատարվի նրա հետ, երբ որ ճշմարիտ Աստված իր հավիտենական խոսքի միջոցով ամեն մեկիս իր ծրագիրն է բացում, ասելով, որ հավիտենական կյանք կա, փրկություն կա, որ այն անօրենը, որ այսօր աշխարհի վրա ղեկավարում է, դատապարտված է, ծծումբով այրված կրակի լիճը պիտի գնա։ Ինչու եք հետևում նրան, որ դուք էլ այնտեղ գնաք։ Որքան գիտեմ, Աստծո խոսքից համարներ ես անել, կուզեի, որ մեր սիրելի հեռուստադիտողներին ներկայացնես։ Ինչպես նախ կարող ենք մենք, մինչև այդ համարը կարդամ, ինչպես կարող ենք մենք մեկ ամիս վերջ արդեն կսկսի ծնունդը, ինչպես կարող ես մեկ օր ծնունդ նշես, հաջորդ օրը հարություն եւ հիմա էլ սատանայի տոն տոնես։ Եթե դու քեզ քրիստոնյա ես համարում, որ մենք մեր հայ ժողովուրդը, որ մենք նշում ենք, մենք 1700 տարի է քրիստոնեություն ենք ընդունել, այո, դրա համար Աստծոն հազար փառք, եթե Աստծո շնորհքը չելներ այսօր մեր ժողովուրդը մինչև հիմա չէր գոյատևի, որքան մեծ ժողովուրդներ եկան եւ աշխարհի քարտեզի վրայից ջնջված են, պատմություն մնացին։ Ինչպես մենք կարող ենք այս ամեն բաները որդեգրել։ Չեմ կարող չասեմ, թող ինձ ներեն, եթե այսօր մայր եկեղեցին արգելում է ավետարանչությունը, հիմա մեր երկրի մեջ տարածված են Հալոինը, ինչպես չեն արգելում այս տեսակ բաները։ Եթե մենք մեզ քրիստոնյա ենք համարում, ինչպես կարող եմ մեկ օր սատանային տոն տոնել, հաջորդ օրը Քրիստոս տոն տոնել։ Դա գալիս է Աստծո խոսքի բացակայությունից, Աստծո խոսքի պակասից, որ մարդիկ հոգևոր սնունդի պակաս ունեն։ Աստված իր խոսքի մեջ, եթե կարդան երկրորդ օրինաց գիրքը, կտեսնես, որ Աստծո խոսքի մեջ ինչ զորավոր Աստված ասում է, ով մարդ արարած, քեզ քո Աստվածը թույլ չտար դու այսպիսի բաներ անելու, Աստծո տաճկին գարշելի ես դու, քո Տեր Աստվածդ պիտի հալածի։ Նայեք, միթե Աստծո վախը չկա մեր ժողովրդի վրա, ով մարդ արարած, Աստված իր խոսքի մեջ ասում է, որ ով իմ ժողովուրդ, ելեք, հեռացեք, գիտեք, տեսնում եք չարը, աշխարհը, խավարը, ելեք նրանց մեջից, հակառակ նրան, որ Աստված մարդուն ասում է, որ ով մարդ արարած, գնա արդարության, հավատքի, սիրո, համբերության, հեզության, աստվածպաշտության եւ խաղաղության ետևից։ Մի սիրեք աշխարհը եւ ինչ որ աշխարհի մեջ է։ Այս աշխարհի մեջ է այսօրվա այս կեղտը, այսօրվա այս սատանայապաշտությունը, այսօրվա այս հալոին կոչեցյալը, որ միայն վախի ու սարսափի ու մեռելների ու դիվային տոն է, եթե կարելի է նրան տոն համարել։ Այսօր ամեն մեկ հավատացյալ ամեն օր տոն ունի։ Քրիստոս ամեն օր մեզ համար ծնված է։ Եվ ամեն օր հարություն է առած։ Ամեն օր հարություն առած է։ Իմ փրկությունս ամեն օրյա իմ տոնս է։ Ամեն կիրակի տոն ունենք, որ մենք եկեղեցի ենք գնում Տերոջը պաշտամունք մատուցելու։ Ինչի պիտի սպասենք մատերի վրա հաշված աշխարհի մի քանի այս կեղտոտ դիվային տոները տոնելու սպասեմ ես։ Աստծո խոսքը ասում է սատանայի գործերը չիմացող մի եղեք, այսինքն իմացեք։ Եվ իմացելներ մենք հայտնում ենք ձեզ, որ Հալոինի տոնը սատանայական արմատներով եկած, սատանայի ներկայացած մի տոն է,
Եվ եթե դուք ձեր երեխաներին թույլատրում եք, որպեսզի գնան մասնակցեն, թե ձեր երեխաները եւ թե նաեւ դուք մասնակից եք լինում սատանայի գործերին։ Բացահայտորեն պիտի ասենք ձեզ։ Ուստի առաջարկում ենք, որ թե դուք եւ թե ձեր երեխաները զերծ մնան այդ օրը, լավ կլինի, որ այդ երեկո ընդհանրապես դուրս չգաք։ Դուք մի խաբվեք նրանով, որ երեխա է, իրեն պիտի տանենք, մի փոքր պիտի ուրախանա, ինչ կա, որ թող հարևանների տները ման գա։ Դեպքեր են եղել եւ գրանցված են այս դեպքերը, որ այդ օրը սատանան ոմանց մեջ ներգործում է, որ այդ կոնֆետները, որ երեխաները պիտի հավաքեն, նրանց մեջ դնում են թույն, նրանց մեջ դնում են ասեղ կամ ածելի եւ երեխաները դրանից վնասվում են։ Այո, շատ ենք լսել այդ մասին, որ հաղորդում են։ Պիտի առաջարկենք ձեզ, որ այդ օրը ընդհանրապես զերծ մնաք դուրս գալուց եւ ինչպես գիտեմ, շատ եկեղեցիներում այդ օրը մասնավոր, թեև իրենք պաշտամունք չունեն, բայց հավաքվում են այն բանի համար, որպեսզի ուրիշներ էլ գան տնից տուն պտտելու փոխարեն եկեղեցու մեջ հավաքվեն եւ Տերը պաշտեն։ Ճշմարիտ Աստվածը, որ կյանքի աղբյուր է, որ մեզ կյանք տվեց, որ նաեւ մեր փրկության համար աշխարհ եկավ, մեզ համար մեռավ եւ հարություն առավ։ Ամեն։ Սատանան միայն մեր վատն է ուզում։ Նա ուզում է, որ մենք այս աշխարհի մեջ մեր փրկչին չգտնենք։ Ամեն հնարքներ գործածում է, ամեն խաբեություններ եւ պատահական չէ, որ նա կոչվում է ստության հայրը։ Մարդկանց խաբել եւ խաբում է մեկ նպատակով, ուր որ ինքը գնում է ծծումբի լիճը, այնտեղ էլ տանի բոլոր մարդկանց։ Սակայն Աստված մեր կյանքերի մեջ ծրագիր ունի։ Այո։ Աստված պատահական տեղը իր սիրելի որդուն խաչի վրա չսպանեց, որպիսի հենց այնպես այդ այրունը ոտնակող լինի եւ գնա։ Հիսուս երրորդ օրը մեռելներից հարություն առավ։ Օրհնյալ է իր մեծ անունը, նրա անունով մեղքերի դողություն եւ հավիտենական կյանք կա, հավատանք նրան։ Շուտով Քրիսմասը պիտի գա։ Այո։ Սուրբ ծննդյան տոնը պատրաստվենք այդ տոնը սրտաբուխ ձևով նշելու, եթե մեր սրտերը իր առջև չենք բացել, բանանք, որ Տերը մեր կյանքերի մեջ թագավորի եւ մասնակից չլինենք խավարի գործերին, այլ մանավանդ դրանք հանդիմանենք, այո, եւ այսօր որպես մայր դիմում է մեր հայ մայրերին, թողեք այդ ձեր առուտուրը, թողեք ձեր երեխաներին պատրաստելու Հալոուինի համար հագուստներ գնելու։ Աստված իր խոսքի մեջ ասում է. «Կրթե մանուկը ճամփանը սկսած ատենը ժամանակվանից, նրան վարժեցրու Աստված պաշտության, վարժեցրու Սուրբ գրքի, տար եկեղեցի, թող կիրակնորյա մասնակցեն։ Մի կարծեք, որ կիրակնորյա գնալով ձեր երեխաները պետք է նստեն առավոտից գիշեր աղոթ կանեն։ Ինչ հանդեսներ, ինչ գեղեցիկ բաներ են պատրաստված եկեղեցիներում երեխաների համար, երգեր, խաղեր, չգիտեմ ինչ եք մտածում, Աստված իր խոսքի մեջ ասում է սրբեցեք ձեր անձերը, Տերը փնտրեցեք, քանի դեռ կգտնվի այն, որովհետև ժամանակը հասած է, ամեն բանի վախճանը մոտեցած է, սիրելիս, որպես մայր դու քո հոգու փրկության պատասխանատուն ես։ Աստված քեզ այնքան վստահեց, որ քո որովայնը տորտնեց եւ քեզի զավակ պարգևեց, որ դու այսօր Աստծո այդ պարգև զավակը սատանային նվիրես, սատանայի տոների համար զավակիդ գործածես, թե ոչ Աստծո խոսքի համար, թե ոչ Քրիստոսի համար, թող որ քո մանուկիդ բերանը մաքրվի այդ աշխարհիկ խոսքերից եւ նրա բերդից ելնի գովություն Աստծո, թող որ այդ ահարկու ֆիլմերը, այդ խաղերը երեխան թողած սովորի Աստծո խոսքը կարդալը, աղոթել սովորեցրուն իրեն, եկեղեցի տար իրեն, այս է այսօրվա քու գործը։ Հոբի մեջ շատ գեղեցիկ համարկ ասում է. «Միթե անոր փառքը ձեզի չվախեցներ ու անոր ահը ձեր վրա չկա, պիտի գա այն օրը, որ ամեն մեկս Աստծո առջև պիտի կանգնենք եւ դու սիրելի մայր, դու սիրելի ծնող պատասխան պիտի տաս դրա համար, որ ես որ զավակ տվեցի քեզ, ինչպես մեծացրեցիր եւ ինչով կրթեցիր ու դասիրակեցիր»։ Սիրելիներ, այս ամենը, որ խոսում ենք ձեզ, անշուշտ սրտի ցավով է, որ խոսում ենք, ուզում ենք, որ մեր հայրենակիցները Աստծո ճանապարհների մեջ քայլեն, չէ որ դա է միակ ճշմարիտը, որ դեպի հավիտենականություն է տանում։ Եվ այս պահին միայն մեզ մնաց, որ աղոթքով բաժանվենք մեր սիրելի հրաշտադիտողներից, որովհետև
մեզ ընդամենը մնաց մի քանի րոպեներ, ուրեմն սերներ քաջալերում ենք ձեզ, որ զերծ մնաք այս սատանայական տոնից եւ որևէ ձևով առնչություն չունենաք ոչ դուք, ոչ էլ ձեր զավակները։ Ես կուզեի, որ հիմա մեր սիրելի հայ ժողովրդի համար աղոթք անենք։ Սիրելի եկնավոր Հայր, Տեր Հիսուսի պատվական անունով գոհություն եւ փառաբանություն մեծ անվանդ։ Այս օրերի մեջ մեր սրտի փափագը եւ խնդրվածքն է, որպիսի դու օրհնես եւ պահապան լինես մեր սիրելի հայ ժողովրդին։ Օրհնես ամեն մեկ զավակը։ Պաշտպանես սատանայի տեսանելի եւ անտեսանելի բոլոր հարձակումներից։ Մանավանդ Տեր, այցելություն անես մեր ժողովրդին։ Այն սրտերը, որտեղ որ դեռևս դու բնակություն չես հաստատել, կխնդրենք, որ ներգործես, որպեսզի այդ դռները բացվեն քո առջևը, Տեր, եւ դու քո խոստումիդ համաձայն դու եւ Հայրը պիտի գաք եւ պիտի բնակություն հաստատեք։ Խնդրում ենք Տերս, որպեսզի այցելես մեր փոքրիկներին, նրանց պահապան լինես, Տեր։ Այս օրերը վտանգավոր օրեր են, դու ամեն մեկին պահես քո արյանդ ներգործության եւ պաշտպանության տակ։ Օրհնես մեր ժողովուրդը, այս ամենը կխնդրենք մեր սիրելի Տեր Հիսուս Քրիստոսի անունով, ամեն։